Քայլում եմ ես, մեկ աչ մեկ ձախ, յակուր ես արի, շատ դժվար է, սպասելը ժամն է մեկ տարի։ Ջեն ողջույն բոլորին, այսօր լցոնած կարտոֆիլ ենք պատրաստելու, արագ անցնենք գործի։ Այս անչափ համեղ ու տեստի համար մեզ այսօր անհրաժեշտ է լինելու 4 հատ բավականին մեծ, շատ լավ խոզանակով լվացված կարտոֆիլ, մեզ անհրաժեշտ է լինելու կես հատ հավի կրծքամիս, մոտ 300 գրամ, պանիր հալվող, գազար, կանաչ հեղեն, ցանկացած բուսայուղ, համեմունքներ, ընթացքում կխոսեմ համեմունքների մասին, էլ ավելի մանրամասն։ Դե ինչ, սկսում ենք կարտոֆիլներից եւ առաջնահերթ այսպիսի մի կտրվածք ենք անում, այսքան մաս ընդամենը առանձնացնում ենք վերևի հատվածից եւ առայժմ դնում ենք կաթսայի մեջ։ Այս 4 կարտոֆիլը մենք պետք է նախնական եփենք 15 րոպե, որպեսզի այն լիարժեք լինի եփված վերջում, որովհետև ընթացքում նաև ջեռոցի մեջ ենք պատրաստելու, սակայն եփելը պարտադիր է նախօրոք։ Սկսած եռալուպայից 15 րոպե։ Այս մնացորդները ինչ ուզեք կարող եք անել, մեզ այս ուտեստի համար անհրաժեշտ չեն, դնում ենք մի կողմի վրա եւ կաթսայի մեջ լցնում ենք արդեն եռման կամ սովորական սառը ջուր, ես եռման կլցնեմ, որպեսզի պրոցեսը էլ ավելի արագացնենք։ Եփում ենք 15 րոպե եւ անցնում առաջ։ Ինչ եփվում է կարտոֆիլը, մենք կմարացնենք հավի կրծքամիսը այսպիսի կտորների արագ կերպով, այսպես մարացնում ենք, շատ մանր պետք չի։ Հիմա գազարը կանցկացնենք քերիչով, իսկ կանաչին կկտրատենք մանր, ինձ մոտ թարմ համեմն է։ Այսպես 15 րոպե անց հանում ենք կարտոֆիլները, այսպիսի թեթևակի կտրվածքներ ենք անում, շուտով կհասկանաք թե ինչի համար, այսպես։ Այժմ վերցնում ենք կարմիր պապրիկան, վերցնում ենք աղը եւ լցնում ենք բուսայուղի մեջ, սակայն ավելի ստույգ եկեք հակառակ անենք, բուսայուղը լցնենք այս համեմունքների մեջ, ավելացնենք համեմունքներին, այսքանը պահենք մեկ այլ գործողության համար։ Խառնենք, վերցնում ենք վրձինը խոհարարական եւ քսում ենք կարտոֆիլի վրա այս շատ համեղ թանձրուկը, այսպես։ Մենք կտրվածքներ արեցինք, որպեսզի ինչ որ չափով, քիչ թե շատ, կարտոֆիլը քաշի իր մեջ այս հիանալի թանձրուկը։ Քսում ենք բոլոր կողմերից զգուշորեն, այսպես։ Այժմ վերցնում ենք ջեռոցի համար նախատեսված բարձր որակի տոպրակ, սա շատ կարևոր է, որպեսզի կարտոֆիլը եփվի, լիարժեք լինի, շատ փափուկ, շատ լավ եփված։ Հիմա կտեղավորենք կարտոֆիլները տոպրակի մեջ, այսպես։ Այս հատվածը հիմա զգուշորեն կապում ենք կամ թելով կամ հատուկ այս սարքով տոպրակի։ Հիմա կտրված կանենք տոպրակի վրա, այսքանը լրիվ նորմալ է։ Տեղափոխում ենք ջեռոց կամ նախօրոք տաքացված կամ ոչ, մոտավորապես 40-50 րոպեով 180 աստիճանի ներքո։ Այդ ընթացքում մոտենում ենք կրակին եւ պատրաստում ենք միջուկը։ Այսպես թավայի մեջ ավելացնում ենք մոտ 100 մլ բուսայուղ եւ միանգամից ավելացնում ենք գազարը։ Փափկեցնելու ենք ընդամենը, շատ չենք տապակելու։ Մոտ 1 րոպե անց ավելացնում ենք համեմունքները, այսպես։ Նշեմ, որ միջուկի համար մեզ անհրաժեշտ է սև եւ կարմիր քաղցր պղպեղ, սխտորի փոշի, խմելի սունելի, համեմի աղացած սերմ եւ աղ։ Մոտ 1-1.5 րոպե անց կավելացնենք հավի կրծքամիսը։ Ավելացնում ենք կրծքամիսը եւ տապակում եւս 1-2 րոպե։ Վերջում կավելացնենք կանաչին։ Անջատում ենք այս ամենը, մեկ անգամ խառնում Լցնում ափսեի մեջ եւ դնում առայժմ մի կողմի վրա մինչեւ կարտոֆիլի պատրաստ լինելը։ Այսպիսով անցավ 45 րոպե մոտարապես բարձր ջերմաստիճանի ներքո, զգուշորեն հիմա կտրում ենք ջեռուցի համար նախատեսված տոպրակը, տեսեք թե ինչ հրաշալի կարտոֆիլներ են ստացվել, ստուգում ենք եփված լինելը չոփիկով, միանգամից զգացվում է, որ արդեն եփված է ամբողջությամբ, այժմ վերցնում ենք գթալ եւ շատ զգուշ կերպով, այսպես փորելով միջուկը հանում ենք, այս փափուկ հատվածը եւ ավելացնում ենք ընդհանուր միջուկին, այսինքն հավի եւ գազարի միջուկին, զգուշորեն ենք անում այս գործողությունը, այսպես, տեսնում եք ինչ լավ է եփվել, այսպիսի խորը գրպանիկ ենք ստանում, հիմա ամբողջը փորեմ եւ անցնենք առաջ։ Այժմ այս զանգվածին ավելացնում ենք աղ, այսպես շատ պետք չի, ընթացքում փորձենք, կլինի անհրաժեշտություն, կավելացնենք էլի, մեկ անգամ թեթև խառնում ենք, շատ թեթև խառնելուց հետո արդեն մեզ մնում է ըստ ցանկության, ես սկզբում մոռացա նշել, ավելացնել թթվասերը, 1-2 ճաշի գթալ ոչ ավել, շարունակել այս ամենը խառնելը, վերածենք միասեռ զանգվածի, որից հետո արդեն կլցոնենք կարտոֆիլները։ Այժմ լցոնում ենք կարտոֆիլները, ամբողջությամբ այսպես լավ սեղմելով բոլոր կողմերից գեղեցիկ 2 նույնիսկ 3 ճաշի գթալ կարող է լինել անհրաժեշտ յուրաքանչյուրի համար, այսպես հավեսով, սիրուն, ահա, հրաշք։ Այս մնացել է այստեղ ավելացնել յուրաքանչյուր կարտոֆիլի վրա հալվող պանիրը, միայն պատկերացրեք ինչ ֆանտաստիկություն է ստացվելու, լիքը հավեսով ավելացնում ենք եւ ուղարկում ենք ջեռոց եփվելու եւս 10 րոպե 10-ից 15 մինչեւ պանիրի լիարժեք հալվելը 200 աստիճանի ներքո։ Կհանդիպենք արդեն պատրաստ լինելուն պես։ Միայն տեսեք, միայն այստեղ նայեք, թե ինչ հրաշք ենք ստացել, ավելացնելու ոչինչ ես չունեմ, դե ինչ այսօրվա համար այսքանն էի նախատեսել, գնանք վայելելու, քանի որ շատ սոված ենք, ինչպես ասում էր մի հանճարակ լավ մարդ, սովից կշտացանք, այդ կարգի սոված ենք եւ հիմա վայելելու ժամանակն է։ Ձեզ ասում եմ մի շնորհ հանդիպում, շատ շուտով կտեսնենք։ Thank you.